300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Դատախազը մեղադրանքի առաջադրել Բեռնատարի վարորդին, որի մեքենան անցած շաբաթվա վերջին Գյումրի-Երևան ճանապարհին բախվել էր միկրոավտոբուսին, զոհվել էր 11 մարդ, ևս 6-ը վիրավորվել։ Ըստ քննիչների վարորդը չի պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, հատել է հոծգիծը դուրս գալով հանդիպակաց երթևեկության ուղեմաս։ Եթե առաջադրված մեղադրանքն ապացուցվի, վարորդին սպառնում է 4-ից 8 տարվա ազատազրկում։ Հակակոռուպցիոն դատարանում Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով դատական նիստը հետաձգվել է անորոշ ժամանակով։ Բեգլարյանի փաստաբանները վերաքննիչ դատարան են դիմել։ Դատախազությունը պահանջում է Բեգլարյանից բռնագանձել մոտ 17 միլիարդ դրամի գույք և գումար, այդ թվում Երևան քաղաքում գտնվող 33 բնակարան, տարածքներ, շինություններ, ավտոհանգրվաններ, 2 առանձնատուն, ազատության պողոտայում, 10 իրավաբանական անձում մասնակցության իրավունք։ Հնչական կոմիտեն ավարտել է Լոռի մարզում անչափահասների դանակահարության գործի քննությունը։ 2022 թվականի ապրիլի 11-ին երեկոյան Վանաձորի բժշկական կենտրոն է տեղափոխվել 3 դանակահարված անչափահաս։ Պարզվել է, որ ծեծ կրտուքին մասնակցել են 27 անչափահասներ։ Քննիչներին հաջողվել է պարզել միայն 1 դանակահարողի ինքնությունը։ Նյութերն ուղարկվել են դատախազին։ Գեղարքունիքի մարզի Լանջախպյուր համայնքի նախկին ղեկավարը 2 հողամաս աճուրդով վաճառել է իր կնոջը, ապա բջջային կայաններ տեղադրելու համար վարձով տվել հեռահաղորդակցության օպերատորներին։ Պետությանը պատճառվել է 13 միլիոն դրամի վնաս։ Քնչական կոմիտեն մեղադրանք է առաջադրել նախկին համայնքապետին ու նրա կնոջը, նյութերն ուղարկել դատախազին։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման սպասարկման կենտրոնի մասնագետը սեղմ ժամկետներում անուն ազգանուն փոխելու պետական գործընթացը կազմակերպելու համար կաշառք է վերցրել։ Մի քաղաքացի 2022 թվականի հոկտեմբերի կեսին դիմել է կենտրոնի աշխատակցին, որն էլ 100 000 դրամ է պահանջել։ Կաշառքը ստանալուց անմիջապես հետո աշխատակիցը ձերբակալվել է։ Նրան մեղադրանք է ներկայացվել կաշառք ստանալու հոդվածով։ Քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է, վարույթի նյութերը հանձնվել են հսկող դատախազին։ Սյունիքի մարզի դատարանը 8 տարվա ազատազրկմանը դատապարտել ազգությամբ քուրդ ազգականներ, Իրանի քաղաքացիներ Բաշիրին և Հոսեյնին, առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ձեռք բերելու, ինչպես նաև թմրամիջոցը մաքսանենգությամբ Ավստրալիա տեղափոխելու փորձելու համար։ Քուրդ տղամարդիկ 3 կիլոգրամ քաշով ափյոն տեսակի թմրամիջոցը տեղադրել են ստվարաթղթե արկղի կողային հատվածներում, ապա արկղի մեջ տեղափոխել են նաև իրենց կողմից նախապես ձեռք բերված կենցաղային իրեր, հագուստ և սուրճ։ Արկղը փորձել են ուղարկել հայփոստով, բայց ազգային անվտանգության ծառայությունը հայտնաբերել է այն, Բաշիրին բռնել են հաջորդ օրը, իսկ Հոսեյնին 1 ամիս անց, երբ փորձում էր հատել սահմանը։ Օգոստոսի 15-ին բնակարանային գողություն է տեղի ունեցել Երևանում։ Մալաթիայի բաժինը դիմել Երևանի 54-ամյա բնակիչ Հայկը, նշել թե կոտրել են Կուրգինյան փողոցում գտնվող իր տան պատուհանի ճաղավանդակը, մտել ներս և այնտեղից հափշտակել չհրկիզվող պահարանը։ Գործարարը նշել է, թե չհրկիզվող պահարանում եղել է մոտ 2 միլիոն դրամ և կարևոր փաստաթղթեր։ 3 ահազանգ է ստացվել, որ Պարույր Սևակի փողոց 7 հասցեում գործող տնտեսագիտական համալսարանի 6-րդ մասնաշենքում դիկա։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Երևանի բնակիչ է, որն աշխատում էր Սուր և Նիզակ ընկերությունում որպես պահնորդ։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Արմավիրի մարզի Ոսկեհատ գյուղի սկզբնամասում Մերսեդես մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և շրջվել դաշտամիջյան հատվածում։ Վթարի հետևանքով մահացել է մեքենայի 22-ամյա վարորդը։ Փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան, փակել գազի բալոնի փականը և վարորդի դին մոտեցրել դի տեղափոխող ավտոմեքենային։ Օգոստոսի 13-ին Արտաշատի բժշկական կենտրոնի ճանապարհին մահացած 11 ամսական երեխան նույն օրը թեյնիկի եռացող ջուրն է թափել իր վրա։ Առավոտի տեղեկություններով երեխան գտնվելով քայլասալյակի մեջ ու ծնողների հսկողությունից դուրս մոտեցել է սեղանին, որի վրա էլեկտրական թեյնիկ է եղել միացրած, ջուրը եռալիս ու քաշել է եռացրած ջուրը լցրել գլխին, ինչի հետևանքով էլ մահացել է։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։
Ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ ոստիկանության բացատրական աշխատանքները ցանկալի արդյունք են տալիս։ Օգոստոսի 15-ին ժամը 14:20-ին 911 զանգահարած անհայտ քաղաքացին հայտնել էր, որ Արցախյան պատերազմի մասնակից է եւ իր հետ բերած զենք զինամթերքը թողել է Ջերմուկ քաղաքի ծաղպավայր տանող ճանապարհի կիսակառույց շինությունում։ Ոստիկանության Ջերմուկի բաժնի ծառայողները նշված վայրում հայտնաբերել են SVD տիպի դիպուկահար հրացան, PSO-1 տեսակի օպտիկական սարք և 7.62 մմ տրամաչափի 10 փամփուշտով լիցքավորված փամփշտատուփով, հակատանկային 1 նռնականետ, 1 PP61B օպտիկական սարք, 2 F1 նռնակ պայթուցիչներով, 5 նռնակի պայթուցիչ, մետաղյա տուփեր լցված 5.45 մմ տրամաչափի 366 և 7.62 մմ տրամաչափի 334 փամփուշտով, 12.7 մմ տրամաչափի 2 կրակոց, ինքնաձիգի 13 և SVD-ի 3 դատարկ պայեստատուփեր, ինքնաձիգի պայեստատուփերի պայուսակ, սաղավարտ և զրահաբաժկոն։ Կրկին հորդորում ենք ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն, այդ կերպ կխուսափեք քրեական պատասխանատվությունից։ Կանեփ կակաչ 2023 համալիր միջոցառման շրջանակներում իրավապահները նաև հայտնաբերում են հետախուզվողների։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որն իրացրին ոստիկանության Աշոտկի բաժնի աշխատակիցները Շիրակի մարզային վարչության գործընկերների հետ։ Օգոստոսի 9-ի վաղարովության Աշոտկի Ղարախաչ կոչվող ամառանոցում հայտնաբերվեց ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց այս տարվա օգոստոսի 1-ից հետախուզվող Դիլիջան քաղաքի բնակիչ 35-ամյա մի տղամարդ։ Սա նրա առաջին հանդիպումը չեր իրավապահների հետ։ Մեր արխիվում կա 9 տարվա վաղեմության տեսանյութ, որը պատմում է Դիլիջանում կատարված 8 հարմ հետքերով բացահայտված ավազակության մասին։ Մասամբ վերհիշենք տեսանյութը։ Սեպտեմբերի 20-ին կեսգիշերին մոտ ոստիկանության Դիլիջանի բաժնում ահազանգ ստացվեց։ Անհայտ անձը ուսանողական փողոցի տներից մեկն էր մտել, դանակով սպառնացել տանտիրուհուն, հափշտակել 70,000 դրամ, ոսկյազարդեր ու դիմել փախուստի։ Օպերատիվ խումբն անապահ ուսանողական փողոց մեկնեց։ Տուժողը թոշակառու էր, միայնակ էր ապրում, հանգամանք, որին հանցագործը հավանաբար տեղյակ էր եղել ու օգտվել։ Դիմակավորված դանակը ձեռքին ներս էր մտել, պահանջել գումար և ոսկեղեն, ապա հարվածել էր կնոջ դեմքին, ձեռքից հանել մատանին, հյուրասենյակի զգեստապահարանից էլ թռցրել էր զարդերն ու գումարը։ Հետքերը թարմ էին և ոստիկանների հետևողական աշխատանքի շնորհիվ ժամեր անց հանցագործությունը բացահայտվեց։ 2014 թվականի սեպտեմբերի 21-ին 35-ամյա տղամարդը խոստովանեց, որ ընկերոջն ուղեկցել, ցույց է տվել կնոջ տունն ու հեռացել։ Ընկերն էլ խոստովանեց, որ դիմակավորվել է, պատուհանից մտել տուն դանակի գործադրման կյանքի և առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով, տանտիրուհուց հափշտակել է 70,000 դրամ և ոսկյա մատանի։ Դատարանի որոշմամբ 35-ամյա տղամարդը մեղավոր է ճանաչվել ու դատապարտվել 8 տարի ազատազրկմամբ, սակայն 2020 թվականի համաներմամբ ազատ է արձակվել և նրա նկատմամբ սահմանվել է փորձաշրջան։ Նույն տարվա նոյեմբերի 13-ին պրոբացիայի ծառայության կողմից նա վերցվել է հաշվառման։ Նրան պարզաբանվել են իր իրավունքներն ու պարտականությունները։ 35-ամյա տղամարդը պրոբացիայի ծառայություն ներկայացել է 2021 թվականի հունիսի 17-ին, զգուշացվել է, ինչից հետո սակայն այլևս չի ներկայացել, խախտելով փորձաշրջանի պայմանները։ Որոշակի գործընթացից հետո այս տարվա հուլիսին դատարանը բավարարել է պրոբացիայի ծառայության միջնորդությունն ու փորձաշրջանը վերացրել է։ Տղամարդու հայտնաբերման մասին տեղյակ է պահվել հետախուզում հայտարարողը։ Նա տեղափոխվել է Վանաձոր քրեակատարողական հիմնարկ։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները գողության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք օգոստոսի 14-ին Էջմիածին քաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցում հայտնաբերել, ձերբակալել և բաժին են տեղափոխել Ջրարատ գյուղի 20-ամյա մի բնակչի։ Բացատրական աշխատանքի շնորհիվ երիտասարդը իրավապահներին հայտնել է, որ հուլիսի լույս 31-ի գիշերը Թայրով գյուղի մի խանութի ապակին կոտրելու միջոցով մտել էր ներս և նոթբուք էր գողացել։ Բաժնում նրա խուզարկությամբ հայտնաբերվել են գազային ատրճանակ, պլաստմասե տարայով բալոն, փամփուշներ։ Ըստ նրա հայտնաբերված նիրենն է, իսկ գազային ատրճանակի վերաբերյալ չունի համապատասխան փաստաթղթեր։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Մասիսի բաժնի համայնքային ոստիկանների և քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձման դեպքեր են գրանցվել։ Օգոստոսի 7-ին բաժինը ներկայացել Նոր Խարբերտ գյուղի 28-ամյա մի բնակիչ և հանձնել որսորդական ողորկափոխրացան ձեռքի նռնակ պայթուցիչով և ինքնաձիգի 7.62 մմ տրամաչափի 84 փամփուշտ։ Երիտասարդը հայտնել է, որ զենք զինամթերքը պատկանում է հանգուցյալ պապին։ Նաև հայտնել է, որ տան նկողում մաքրման աշխատանքներ
հաջորդներ կատարելիս է դրանք հայտնաբերել ու անմիջապես ներկայացրել է բաժին։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը եւ զենք զինամթերքն ուղարկվել են Մասիսի քնչական բաժին։ Օգոստոսի 15-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն է զանգել մի տղամարդ ու հայտնել, որ ինքն ապրիլյան ու 44-օրյա պատերազմների մասնակից է եւ պատերազմից հետո պարկերով զենք զինամթերք է բերել ու թողել Նորամարտ գյուղի գերեզմանատան սկզբնամասում։ Տեղեկությունները հաստատվեցին Մասիսի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նշված հասցե մեկնած քրեական հետախույզները գերեզմանատան տարածքի զնությամբ հայտնաբերեցին ինքնաձիգ, տարբեր տեսակի 4 նռնակ, նռնակի 34 պայթուցիչ, 11 փամփուշտ, օպտիկական 3 սարք, նռնականետի 2 արկ, հակատանկային մեկական, 5.45 մմ տրամաչափի 487 փամփուշտ, գնդացիրի 34 փամփուշտ, նռնակի պայթուցիչի 60 բռնակ և մեկական։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Օգոստոսի 14-ին ոստիկանության Տավուշի բաժնի եւ Տավուշի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի պարեկները համատեղ իրականացրած ուժեղացված ծառայության ժամանակ Վերդնավուր ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Nissan Magnishi մի ավտոմեքենա։ Ստուգման ժամանակ նրանք սրահում տեսանելի վայրում նկատել են Զենքի Պատյան, 43-ամյա վարորդը, որը մայրաքաղաքի բնակիչ է, Պատյանից հանել ու իրավապահներին է ներկայացրել իր անվամբ հաշվառված Saigat մոդելի գործարանային համարով ակոսափող հրացան և ապոինի պահվող ինքնաձիգի 2 փամփշտատուպ, որոնցից մեկը լիցքավորված էր 7.62 մմ տրամաչափի 30, մյուսը 4 մարտական փամփուշտներով, ինչպես նաև ինքնաձիգի նույն տրամաչափի 39 փամփուշտ։ Տղամարդը հայտնել է, որ զինամթերքը ձեռք է բերել 44-օրյա պատերազմին մասնակցելու ժամանակ, նա ձերբակալվել է, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Օգոստոսի 10-ի ուշ երեկոյան մայրաքաղաքի Մերգելյանի պուրակում կատարված սպանության և արաբկիրի ոստիկանների բացահայտման վերաբերյալ տեղեկություն արդեն հայտնել ենք։ Ներկայացնենք ավելի ուշ ի հայտ եկած հանգամանքներ, սակայն նախ հիշենք արդեն հեռարձակված տեսանյութը։ Օգոստոսի 10-ին ժամը 23:28-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել է, որ Մերգելյանի պուրակից վիճաբանության ձայներ են լսվել, այնուհետև ինչ որ մեքենա է մուտք գործել պուրակ և տղամարդու են տեղափոխել մեքենան։ Ըստ քաղաքացու տղամարդը վիրավոր է կամ մահացած։ Ժամեր անց Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի կտրած ծակած վերկախտորոշման բուժօգնությանը տեղափոխվել 37-ամյա Արմեն Հակոբյանը, որը հիվանդանոցում մահացել է։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ օգոստոսի 10-ի ժամը 23:10-ի սահմաններում Կոմիտասի պողոտայի Մերգելյանի պուրակում անձնական հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 25-ամյա երիտասարդը դանակով խփել է Արմեն Հակոբյանի կրծքավանդակին։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզներն ու Պարեկային ծառայության Երևանի գնդի առաջին գումարտակի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում 25-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է հանցագործության գործիք դանակը։ 25-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիրի քնչական բաժին։ Իրավապահների հետագա գործողությունների արդյունքում ի հայտ եկան նոր հանգամանքներ։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումի արդյունքում պարզվել է, որ 25-ամյա երիտասարդը վիճաբանության ընթացքում, բացի այն, որ ապօրինաբար կյանքից զրկել է դանակի հարվածով Արմեն Հակոբյանին եւս մարմնական վնասվածք է պատճառել մեկ այլ 43-ամյա տղամարդու, որը հետագայում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների բացատրական աշխատանքների արդյունքում ներկայացել է ոստիկանության Արաբկիրի բաժին եւ ներկայացել վարույթ իրականացնող մարմին։ Հավելենք, որ օգոստոսի 13-ին դատարանի որոշմամբ կասկածյալը կալանավորվել է եւ տեղափոխվել քրեակատարողական հիմնարկ, նախաքննությունը շարունակվում է։